Воску карасы. Հովանես Թումանյան. Ես լսել եմ մեր ծերերից, մեր ծերերն էլ իրենց պապերից, նրանց պապերն էլ իրենց մեծերից, թե մի ժամանակ մի աղքատ հողագործ է լինում, ունենում է մի օրավար հող ու մի լուծ եզ. Ձմռանը նրա եզները սատկում են։ Գարնանը վարուցանքի ժամանակ ես չի ունենում, որ վարի, հողը վարձով տալիս է իր հարևանին։ Հողը վարելու ժամանակ հարևանը զգում է, որ խոփը մի տեղ դեմ է առել, առաջ չի գնում, քաշում հանում է, դուրս է գալիս մի կարաս, մեջը լիքը ոսկի։ Եզները լծած թողնում է, վազում գյուղ հողատիրոջ մոտ։ «Հեյ, աչքդ լույս», ասում է, «քո հողից մի կարաս ոսկի դուրս եկավ, արի տար»։ «Չէ, աղպեր, էդի մչի», պատասխանում է հողատերը։ «Հողի վարձը դու տվել ես, դու վարում ես, հողից ինչ էլ դուրս գա, քոնն է, ոսկի է դուրս եկել, էլի քոնն է»։ Սկսում են վիճել։ Սա ասում է քոնն է, նա չէ քոնն է, վեճը տականում է, սկսում են իրար ծեծել։ Գնում են թագավորին գանգատվելու։ Թագավորը մի կարաս ոսկու անուն է լսում, թե չէ աչքերը չորս է լինում, ասում է։ «Ոչ քոնն է, ոչ էլ նրանը, իմ հողում կարաս ոսկի է դուրս եկել, ուրեմն իմն է»։ Իր մարդկանց վերցնում է, գնում, որ հանի բերի։ Գնում է, կարասի բերանը բաց է անում, տեսնում ինչ ոսկի, կարասը լիքը օձ։ Զարհուրած ու կատաղած հետ է գալիս, հրամայում է պատժեն անգետ գյուղացիներին, որ համարձակվել են իրեն խաբել։ «Չէ, թագավորն ապրած կենա», գոռում են խեղճերը։ «Մեզ ինչու ես պատժում, լավ չես տեսել, ոց չկա այնտեղ, ոսկի է, ոսկի»։ Թագավորը նորից մարդիկ է ուղարկում, որ գնան ստուգեն։ Մարդիկ գնում են, հետ գալիս, թե ճշմարիտ է, ոսկի է։ Թագավորը զարմանում է, մտածում. «Երևի լավ չտեսա, կամ տեսածս այն կարասը չէր»։ Վեր է կենում, նորից գնում, կարասը բացում է, դարձյալ, մեջը լիքը օձ։ «Սա ինչ հրաշք է, չեմ հասկանում», մտածում է, հրամայում է, որ հավաքվեն երկրի իմաստունները։ «Բացատրեք», ասում է, «ով իմաստուններ, ինչ հրաշք է սա»։ «Այս հողագործներն իրենց հողում կարասով ոսկի են գտել, ես եմ գնում, կարասը լիք նոց է, իրենք են գնում, ոսկի է, ինչ է սա նշանակում»։ «Թագավորն ապրած կենա, եթե միայն չես բարկանա, դրա բացատրությունն այս է», ասում են իմաստունները։ «Կարասով ոսկին աղքատ հողագործներին պարգև է իրենց ազնվության ու արդար աշխատանքի համար, երբ նրանք են գնում, իրենց արդար վարձին են գնում ու ոսկի են գտնում, իսկ երբ դու ես գնում, ուրիշի բախտը հափշտակելու ես գնում, դրա համար էլ ոսկու տեղ օձ ես գտնում»։ Թագավորը ցնցվում է, խոսք չի գտնում պատասխանելու։ «Լավ», ասում է, «դե հիմա որոշեք, թե երկուսից որին է պատկանում գտած ոսկին»։ Իհարկե հողատիրոջը ձայն է տալիս վարող գյուղացին։ «Չէ, վարողինն է», մեջ է մտնում հողատերը, ու նորից սկսում են վիճել։ «Լավ, սպասեք», կանգնեցնում են իմաստունները։ «Ինչ ունեք դուք, տղա կամ աղջիկ, ինչ ունեք»։
Պարզվում է, որ նրանցից մեկը մի տղա ունի, մյուսը մի աղջիկ։ Իմաստունները վճռում են, որ սրանք իրենց երեխաներին իրար հետ ամուսնացնեն, ոսկին էլ տան նրանց։ Այստեղ բարի գյուղացիները համաձայնվում են, ուրախանում, կռիվը վերջանում է, սկսում է հարսանիքը։ 7 օր, 7 գիշեր հարսանիք են անում, կարասո ոսկին էլ, որ պարգև էր իրենց ազնվության ու արդար աշխատանքի համար, տալիս են իրենց զավակներին։ Ոսկու կարասը, Հովանես Թումանյան։